Իսկ շինությունը երբ եք կառուցել։ Շինությունը վերջացրել եմ անցյալ տարի սեպտեմբերին կամ օգոստոսին։ Մեր ծրագրից օգտվել եք։ Սա ինչքան ծրագիր կա, համարյա բոլորից օգտվել եմ։ Այսինքն հələ տպավորություն գլխաքանակը նոր է հասել։ Մի ամիս, մի շաբաթ, մի ամիս 10 օր։ Հիմա բանը մսատու թե կաթնատու։ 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 Քանի գլուխ է։ 66։ Երկուս կատավոզի։ Այս բանում ոլորտում առաջին ներդրումն է ձեր, թե էլի եք ունեցել։ Անասնաբուծության։ Հա։ Չէ, առաջինն է։ Հա։ Այդ հողի այս ճանապարհի սկզբում որ մի հատ ջերմոց կար, այդ էլ է իմը։ Հա։ Վարդ էր մեջը։ Վարդը, հա։ Հա, լավ է, գյուղատնտեսության ոլորտում եք։ Հա։ Շատ լավ։ Հիմա մենք այս մեր մաքսիմումն է, որը ֆինանսավորում ենք։ Ոչ, պարոն վարչապետ, իրականում սկզբից փոքր պայմանագիր են կնքել, հետո ավելի մեծ մասշտաբի գոմ են կառուցել, այսինքն եթե ի սկզբանե այդ մեծ պայմանագիրը կնքեինք, ավելի շատ կօգնեինք, ավելի շատ կփոխհատուցեինք, ծրագիրը թույլ չէր գալիս, բայց օգտվել են 50% գոմի փոխհատուցում, 40% անասունների գնի փոխհատուցում, բազմաթիվ սարքեր են գնել։ Այսինքն ծրագիրը լավն է, հա։ Շատ լավն է։ Շատ լավ։ Բա ինչի՞ չեն շատ օգտվում։ Չգիտեմ։ Ես պատրաստվում եմ էլի օգտվեմ։ Ճիշտ եք անում։ Ճիշտ եք անում։ Մենք հիմա բան ենք անում, մենք պետք է մասշտաբներն էլ մեծացնենք։ Այսքան սպասեցինք, որ միջին մակարդակի բանը լինի, բայց պետք է մեծացնել մասշտաբները։ Մեծ են ուզում մարդիկ, թող մեծ անեն։ Այսինքն իրանց փողը դնում են, պետությունն էլ հետո օգնում է։ Այսինքն փոքրով փոքրին էլ փոքրի համար չենք փակում, բայց վերևի սահմանաչափը պետք է էականորեն անգամներով պետք է մեծացնել։ Թող մարդիկ ներդրում անեն, բան անեն, աշխատեն, ինչ կա որ։ Լիզինգ ծրագրից էլ եմ օգտվել, ինչքան Բա որտեղ են կթվելու կովերը։ Այնտեղ կարող գնանք ցույց տանք։ Հա, գնանք։ Լիզինգով Հա, հասկացա, ստեից մտնում են, հա։ Այսինքն դե իսկ ե՞րբ կսկսեք կթել։ Հիմա սկսվելու է օգոստոս, մայիսի վերջից։ Հիմա կաթը ինչ եք անելու։ Կաթը սկզբի ժամանակում կհանձնեմ։ Իսկ արդեն պայմանագիր բան ունեք։ Չէ, չէ, սկզբի ժամանակ կհանձնեմ, բայց մտադրություն ունեմ ես ինքս վերամշակեմ։ Ավելի լավ։ Տարածքը կա, ձեր ծրագրերն են։ Հետո սարքերը էլի լիզինգով կգնեն, կվերամշակեն։ Այս սարքերն եք լիզինգով ձեռք բերում։ Մենակ սարք չէ, Ստեղ ինչքան ջրխմոցներ, վենտիլյատորներ, կորիչներ, այս դվիժոկը։ Կներեք, իսկ սրանք ինչեր են։ Սա հորթի բներ է։ Հորթի բու։ Չէ, լսել Իսկ նա այդ կերը աղացող սարքն է։ Կերը աղացող սարք է։ Այն տրակտորն էլ է լիզինգով, այդ կառն էլ է լիզինգով, այն փաթեթավորման սարքն էլ է լիզինգով։ Այս առնարաններն էլ է լիզինգով։ Իսկ դուք բանից ուրիշ բիզնես էլ ունեք, էլի գյուղ ոլորտի։ Չէ։ Կթարանի սառնարանային հատվածն է։ Այսինքն ստեղ օգոստոսից հետո նոր կսկսի աշխատել համակարգը։ Կարծում եմ մայիսի վերջում էլ, երբ որ ծնեն, արդեն միանգամից կգան ստեղ։ Դելական համակարգի կթարանա, էդ էլ է լիզինգով ձեռք բերված։ Ծրագրից։ Իսկ քանի մարդ է աշխատում, աշխատելու տարածքում։ Հիմա 3, բայց պլանավորվում է երևի մի 6 կամ 7, երբ որ կթվելու վախտը Այդ բանն էլ պատմեք էլի, որ ոնց եք ուզեցել աշխատող գտնել։ Հա, գնացի ձեր սոցիալական ծառայությունը, ասեցի, որ ՍՊՄ բացել, սենց, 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 ասեցին լավ, եղավ։ Հեռախոսի համարը տվեցի, զանգեցին, ով զանգում էր, ասում էր պահակություն եմ ուզում։ Չուզեցին աշխատեն, ես էլ հիմա հնդիկ 3 հոգի մարդ եմ, վարձել եմ։ Բայց ասենք, ինչ պետք է անեին, որ ավելի վատա քան Կեր տային։ Բայց կերն էլ այն հին գյուղական մեթոդներով չեն տալու։ Հա, այդ պատրաստի կերա պետք է լցնեն։ Այդ մեքենայով պրիտոմ, այդ Իսկ ինչքան աշխատավարձ կտայիք։ Ես հիմա իրանց 200,000 եմ տալու։ Այսինքն 200,000 նաև առողջության ապահովագրության շահառու են դառնում մարդիկ։ Հա։ Իսկ տարածքում նախորդ անգամ մի անգամ էլ այցերից մեկի ժամանակ, որ եկանք խելացի անասնաֆերմա, էլի Մասիսում էր, չէ՞։ Զորակում էր։ Ես տեսել եմ ձեր այդ Զորակում, որ մի 1-2 Չէ, Մասիս խոշորացված համայնքում էր, հա։ Ահա։ Շատ լավ է, շատ լավ է։ Ուրախ եմ, մենք եկեք սահմանաչափերը բան անենք, որ Նախագիծը շրջանառվում է, պարոն վարչապետ, ընդ որում 800 եւ ավել։ Այսինքն այո, կարելի է կողքն էլ դնել, էն էլ դնել, այսինքն կարևորը Կոլուշկեկը խփել եմ արդեն, ստեղ էլ եմ ուզում սարքել։ Էս էլ Ճիշտ եք անում, ճիշտ եք անում, ճիշտ եք անում։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, լավ եղեք։ Պարոն վարչապետ, աղբավայրի հետ կապված մենք մեծ խնդիր ունենք Մասիս համայնքում, քաղաքում չէ, խոշորացված համայնքում։ 4 տարի դատական պրոցեսի մեջ էինք, անհասկանալի պատճառով համայնքը դատարանում կրվեց։ Իսկ ի՞նչն է վեճի առարկան։ Վեճի առարկան մենք մտել էինք հայցով, որ վարձակալած պայմանագրերը լուծենք, որ աղբավայրը փակենք, մենք համայնքի աղբը Երևան ենք տանում։ Ավելի թանկ է նստում համայնքի վրա, բայց տանում ենք Երևան, որ ամեն օր ծուխ գարշահոտություն է։ Հիմա դատարանը մերժեց մեր հայցը, հիմա տարբեր տեղերից անօրինական բերում լցնում են աղբը, գարշահոտություն, ծուխ, մինչև Արտաշատ, մինչև Էրեբունի հասնում է։ Ես այդ մասով Ինչ եք ակնկալում, որ անենք։ Միջնորդությունը շրջակա միջավայր, տարածքային համայնք համատեղ ուսումնասիրություն անեն, օդի աղտոտվածություն ստուգեն, մի հատ հասկանանք այդ խնդիրը։ Ում գործն է, տեսչականի երևի, հա, տեսչական է բնապահպանության անդրքի, մի հատ խոսեմ։ Տեսչականի հետ։ Տեսչականը գալիս մի Այսինքն մոտիկ է բնակավայրից։ Քաղաքի մեջ է։ Քաղաքից մի կիլոմետր պրոբլեմա, ամեն օր խնդիր ունենք։ Իսկ ո՞վ է մյուս կողմը, որ Մյուս կողմը հիմա Չէ, նկատի ունեմ մասնավոր է, պետական։ Մասնավոր, մասնավոր է։ Նախկին պաշտոնատար անձանցից մեկի եղբայրն է։ Չենք էլ կարող, առաջարկել ենք, որ այդ հողը 15 հեկտար տվեք համայնքին, համայնքը հող նվեր տա ձեզ, պրծնենք էլի այդ խնդրից, չեն համաձայնվում։ Մի հատ օդի աղտոտվածություն, հարակից Շատ լավ, մի հատ կնայենք, հարակից գետերով սաղ զիբիլ է լցված։ Մի հատ կնայենք։ Տեսչական թող գա, մի հատ նայի, կարծիք տա, կնայենք։ Շատ լավ։ Բազմիցս դիմել ենք տեսչականին, գալիս երկու օրը ստուգանում, գնում են, պետք է ստուգում ածում։ Առաջ։ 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 Գնացինք։